Թմրանյութերի օգտագործումն ու իրացումն այսօր լուրջ մարտահրավեր է դարձել մեր երկրի համար։ Իրացման ծավալներն աննախադեպ աճել է, իսկ իրացման եղանակներն այնքան տարբեր ու լատենտային, որ երբեմն դժվար է այս տեսակ հանցագործությունը բացահայտել առանց հանրային լուրջ աջակցության։ Կանխել այս չարիքի տարածումը բոլորիս գործն է։ Ինչպես կարող եք օգնել։ Եվ ուրեմն, երբեմն քաղաքի տարբեր մասերում կարող եք հանդիպել դռների շքամուտքերի կամ այլ առարկաների վրա փակցված շտրիխ կոդեր, որոնք էլ հենց կողմնացույց են հանդիսանում թմրանյութի տեղը գտնելու համար։ Պատրեք դրանք, ոչնչացրեք։ Տարբեր ծածուկ վայրերում գետնի և թփերի մեջ ինչ-որ բան փնտրող անձանց տեսնելիս ահազանգեք։ Դա է ելք այս չարիքից իմ և ձեր երեխաներին պաշտպանելու համար։ Թմրանյութերի դեմ պայքարի միջոցառումները մշտապես իրավապահների ուշադրության կենտրոնում են։ Դրա վկայությունն է վերջերս ներքին գործերի նախարարության Էջմիածնի ոստիկանների կողմից ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով վաղարշապատի բաժին տեղափոխված քաղաքացու դեպքը։ 2022 թվականի դեկտեմբերի 7-ին ոստիկանության վարշապատի բաժնում ստացված օպերատի տվյալներն իրացնելիս արագացի զանգվածից ձերբակալվել և ոստիկանության վարշապատի բաժին է տեղափոխվել 45 տարեկան մի քաղաքացի։ Անձնական խուզարկության վերջինիս մոտից հայտնաբերվել է 3 փաթեթ, որի մեջ առկա է եղել տեղական աչավուն չորացված մանրացված զանգվածներ, համապատասխան 10 գրամ, 11 գրամ և 0.75 գրամ քաշով։ Բարեկապահական ծառայության կողմից մշտապես իրականացվում է ուժեղացված ծառայություն քաղաքի և առհասարակ մարզի տարբեր հատվածներում օրվա տարբեր ժամերին։ Շուշ 1 տարի առնվի մարզային վարչության պետի կողմից տրված է հրաման իրականացվելու ուժեղացված ծառայություն Արմավիրի մարզի տարածքում և այն գտնվում է ուղիղ բաժնի պետի հսկողության ներքո։ Ծառայության արդյունքում կանխվել է մարզի տարածքում հանցագործության բազմաթիվ դեպքեր, քանի որ պրոֆիլակտիկայի արդյունքում հանցագործությունները կտրուկ նվազել են մարզում։ Կարող եմ ասել նաև, որ բարեկապահական ծառայության կողմից մեկ տարվա ընթացքում արձանագրվել են մոտ 130 հանցագործության դեպքի բացահայտման դեպք։ Ծառայությունը ունի իր առանձնահատկությունը, քանի որ մենք չենք իրականացնում կոնկրետ գրաֆիկով և ցանկացած իրավախախտ անակնկալի է գալիս, քանի որ ծառայությունը իրականացնում ենք մարզի տարբեր հատվածներում և բոլորովին տարբեր ժամերի։ Ուստի այդ ծառայությունների արդյունքում, պրոֆիլակտիկայի արդյունքում հանցագործությունը կտրուկ նվազել։ Դեպի Արմավիր քրեակատարողական հիմնարկ տանող ճանապարհին իրականացված ծառայության արդյունքում քիչ չեն եղել դեպքերը, երբ քաղաքացիները փորձել են թմրանյութեր տեղափոխել հենց կալանավայր։ Բացահայտված հանցագործությունների գերակշիռ մասը կազմում են այլ մարզի բնակիչներ, որոնցից մեծ մասը այցելել են Արմավիր քրեակատարողական հիմնարկ։ Հանցագործությունների մեջ գերակշռող թիվ է կազմում թմրանյութերը, դրանց մեջ ապյոն, քրիստալ և հաշիշ տեսակի թմրանյութերն են։ QR կոդերը հանդիպելով հանրապետության տարբեր հատվածներում կարծես առաջին հայացքից անմեղ թվալով նպաստում են թմրանյութեր ձեռք բերելու և օգտագործելու դեպքերի աճին։ Քաղաքացին անգամ չիմանալով, թե ինչ է թաքնված QR կոդի հետևում, սկանավորելով այն, հայտնվում է յուրատեսակ թակարդում, քերիրավական հետևանքներին առերեսվելու անխուսափելիությամբ։ Վերջին շրջանում լայն տարածում է գտել Telegram սոցիալական կայքի միջոցով թվաշրջանառությունը, QR կոդերի միջոցով են հիմնական փոխանցումները կատարում, ոստիկանությունը և իրավապահ մյուս մարմինները խիստ քայլեր են ձեռնարկում նմանատիպ դեպքերը բացառելու, ինչպես նաև հանցագործներին պատժելու ուղղությամբ։ Գաղտնիք չէ, որ սոցիալական ցանցերը նպաստում են արատավորին։ Քիչ չեն դեպքերը, երբ քաղաքացիները թմրանյութ են ձեռք բերում հենց սոցիալական ցանցերի միջոցով։ Ձեզանից շատերն իրենց առօրյայում հանդիպած կլինեն նմանատիպ QR կոդերի, և վստահ եմ, որ շատերիդ համար այն ընկալվել է իբրև անմեղ թվացող նշան։ Մինչդեռ հենց այս անմեղ թվացող երևույթի միջոցով է իրականացվում 21-րդ դարի թմրաշրջանառությունը։ Հիմա հարց կտաք, տեսնելու դեպքում ինչ անել։ Ես օրինակ կվարվեմ այսպես